Իր առաջին աշխատանքային օրը Տավուշի նորանշանակ մարզպետ ծնունդով Տավուշցի Հայկ Չոբանյանը սկսեց Հաղարծինի վանական համալիր այցով, նրա խոսքով որպես ոչ միայն խորհրդանշական, այլև բովանդակային սկիզբ։ Ես համալիրը մեր տարածաշրջանի հազվադիպ օջախներից է, որ պետականություն ունի խորհրդանշում և իր հազորությունը հենց խոսում է նրա մասին, որ իրեն կառուցել է թագավոր և ինքը պետականության հազվագյուտ սիմվոլիզացիա։ Շատ չեն ցավոք սրտի մեր հայրենիքում այսպիսի օջախները և նաև այստեղ արծվի ու թռիչքը կա, ճախրանքը, որը մեզ բոլորի շուտով սպասում է։ Ամեն։ Միջնադարյան վանական համալիրը մշակութային կրթական կենտրոն է եղել, այստեղ են վերագտել մեր կորսված խազերը, այստեղ են ամփոփված հայոց թագավորներ Սմբատ և Գագիկ Բագրատունիները։ Սուրբ Աստվածածին եկեղեցում Տավուշի թեմի առաջնորդը օրհնանքի և մաղթանքի հետ մարզպետին նվիրեց Տավշո խաչը, որը պատրաստված է Հաղարծինի խաչերից մեկի հանգույն։ Եվ այս վարքյանն է շատ խորհրդանշական ու մեզ համար, որովհետև մենք կանգնած ենք մի այնպիսի վայրում, որտեղ անցյալը, ներկան և ապագան միահյուսված են։ Մենք պատրաստ ենք բոլոր առումներով ձեզ հետ միասին ճանապարհը քայլելու, ձեր ձեռքի, սիրտ սրտի, նույն հայացքով, նույն տեսիլքով և նույն զգացումներով։ Հայկ Չոբանյանը նաև եկեղեցական ժողովի Տավուշի թեմի համաատենապետն է, նրա խոսքով մարզի հոգևոր դասը կլինի լավ գործընկեր և աջակից։ Սահմանամերձ մարզում խնդիրների պակաս չկա, բայց նախ պետք է համախմբվել միասնական նպատակի շուրջը։ Մեկ միասնական նպատակի ներքո և այս Սուրբ Խաչի ներքո եկեք արձանագրենք դա, ձեռքներս կշտեք և արտահանցնենք գործը։ Հայկ Չոբանյանն ասաց, նախ կսկսի գործարար միջավայրի ձևավորումից և որ ձեռներեցները պետք է մարզի համար առաջին մարդիկ լինեն։ Իրենք են նախաձեռնելու արժեքի գեներացիան Տավուշի մարզում և առաջին հերթին իմ հանդիպումը լինելու է տարածքի գործարարների հետ։ Մեր խնդիրն է մեր ունեցած ցանկացած ներուժի, ցանկացած ռեսուրսի առավելագույն օգտագործումը։ Սպասելիքներ ունեն նաև Տավուշցիները։ Նոր փոփոխությունը, իշխանության փոփոխությունը միշտ նոր հույս էր ելնելու իր հետ։ Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։